հասնեմ, միամս աշխատավարձ կտանք, ուտել աշխատում ենք մյուս ամուս աշխատավարձները բակեն, այստեղ ձերի դա ոչ մեկ չի գիտի։ Նախարարը միակ խոստումը եղավ այն, որ ամսի 25-ին հա, մինչև փետրվարի 25-ը վիճարվի ևս մեկ աշխատավարձ։ Ազատման գործընթացը մարդկանց կրճատման գործընթացը չի կասեցվում, ամսի 6-ից բոլորը ազատվում են, նաև որ ամսի 5-ին գալու է համաշխարհային բանկը, ներկայացուցիչները, և իրենց որոշումից կախված կլինի ընդհանրապես ճակատագիրը գործարանը։ Ինչ վերաբերում աշխատավարձերին, ապա փետրվարի վերջին դրա հետ կապված նույնպես նորություններ կլինեն։ Խնդրեց մեկ ամիս ժամանակ, այսինքն մինչև փետրվարի վերջ ժամանակ խնդրեց, որպեսզի կարողանան ինչ-որ հարցեր կարգավորել, հատկապես միջպետական բանկի հետ հարաբերությունները հարցնել ինչ-որ հանգրվանի, ասաց, որ այդ քննարկումները դրական ելքով կավարտվեն, իր կարծիքով քննարկումները շարունակվում են, հա, բանակցությունները միջպետական բանկի հետ, և խնդրեց մինչև ամսվա վերջը ժամանակ տալ։ Ժողովուրդը հիմա հավաքված է, որովհետև համաձայն չի այն մտքին, որ պետք է ևս մեկ ամիս սպասել։